Ողջույն սիրելիներս, այսօր աղջիկներով գնում ենք քաղաքից դուրս, Ծաղկաձոր։ Դեռ չենք որոշել Ծաղկաձորի որ ռեստորանում ենք ճաշելու, հոլովակը դիտեք մինչև վերջ, որ տեսնեք ուր ենք գնացել, ինչ ենք պատվիրել, համեղ էր թե ոչ, եւ ինչքան գումար ծախսեցինք։ Ինչի է, որ բոլորդ նայում եք վիդեոները, բայց չեք բաժանորդագրվում իմ ալիքին։ Սպասում եմ ձեր բաժանորդագրությանը, սրտիկներին, մեկնաբանություններին, սիրով բոլորիդ մեկնաբանությունները կարդում եմ, իսկ մենք գնանք Ծաղկաձոր եւ ձեզ ծանոթացնենք այնտեղի ռեստորանների եւ համերի հետ։ Եկան նրանք։ Այս փոքրիկ հրաշքը իր կարծիքով կիսվելու այսօր, եթե ինչ։ Ես Լեոն եւ աղվեսիկը պատրաստ ենք։ Այո, Լեոս, կյանք, բարև, ուտեմ քեզ։ Դե արի, արի նստե ավտոն։ Իմ մեքենան կանգնացրեցինք ու գնում ենք ընկերուհուս մեքենայով, քանի որ Լեոն մեծ ավտոներ ա սիրում, մենք գնում ենք մեծ ավտոյով, չէ՞։ Այո։ Здрасте։ Ոչինչ չէ, որ վլոգի մեջ եք դուք։ Նարեկ։ Գնացեր։ Նարեկ մտ Նարեկ։ շաուրմա մտ Քնած ա շաուրմով։ Նարեկը շաուրմա է խեղդում, մենք սոված սնկրտում ենք։ Ժողովուրդ, մի հատ հարց եմ տալիս։ Կա ձեր մեջից մարդ, ով Սևան գնալուց կամ չգիտեմ Ծաղկաձոր գնալու այս տրասայի վրա արծիվին 3 անգամ սիգնալ ա տալիս, չգիտեմ։ Մենք այդ անում ենք, երբ որ փոքր էինք, բայց հիմա մեր կողքով անցավ մի հատ մեքենա, ասես լուրջ դեկով ծին, ծին, ծին։ Ու ես հիշեցի մեր մանկությունը, որ մեր պապաները, պապիկները տենց էին անում։ Կա մարդ, գրեք մեկնաբանության մեջ, որ մինչև հիմա դուք սիգնալ եք տալիս արծիվին ու ինչու։ Ասեք։ Իջել ենք ճանապարհից, սուրճ վերցնենք ու շարժվենք առաջ։ Որ 20 րոպե պետք է սպասենք, մենք չենք սպասում ու գնում ենք։ Վայ, նենց սոված ենք, չեք պատկերացնի, առավոտվանից բան չենք կերել, ժամը 1-ն ա։ Հուսանք գժանոց չի լինի Ծաղկաձորում ու տեղ կգտնենք։ Չնայած արդեն պլանավորել ենք ուր ենք գնալու։ Այդքանը։ Ասխալ եմ երգում։ Կուրորտնի տեղ Ծաղկաձոր ու այ էսենց ճանապարհը, ես չգիտեմ էլի, որ ավտոն ջարդելով ամեն անգամ գալիս գնում ենք։ Վերջը ինչ ա լինելու, վերջը։ Մենք արդեն հասել ենք Ծաղկաձոր, գտնվում ենք հիանալի վայրում։ Նայեք վիդեոն մինչև վերջ, որ տեսնեք ինչ ենք պատվիրել, որտեղ ենք գտնվում եւ ինչ արժեցավ այս ամենը։ Ալիքների հետ եք, մի անգամից երեխեքին բերում են այսպիսի ներկիր ինքդ գունավոր մատիտներով։ Կարծում եմ սա շատ լավ։ Որի վրա մանկական մենյուն է։ Օ, մանկական մենյուն ա վրան, ընտիր։ Այս արդեն գնահատելի քայլ է, այո։ Նայեք, ինչքան սիրուն է այստեղ։ Craftsman։ Շատ սիրուն է տեղը, սա գովազդ չի իրականում։ Ահա, մենյուն, խնդրեմ։ Խնդրեմ, մայրը այսենց պետք է լինի։ Բժիշկ։ Քաղաքից դուրս, քաղաքից ներսում կապ չունի, երեխու հետ զարգացնող խաղեր, միշտ։ Շեղում ենք էլի երեխ։ Այո։ Երկու աղցան ենք պատվիրել քինոայով, նույն ինքը սագախոտ և ամառային աղցան։ Նյամ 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 նյամ։ Նյամ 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 Ես այդ նյամ։ բառի վրա Կով, սնկով պիցցա։ Քինոայով աղցան։ Մամ, գրեմից բան։ Ժողովուրդ, քինոյով աղցանը շատ-շատ հավանեցի, որովհետև մեջը կար կանաչ խնձոր, ու ինձ թվում է կանաչ խնձորը իդեալական գնում է այս աղցանի մեջ։ Փորձում ենք պիցցան բարակ խմորով։ Ես սիրում եմ իրանց պիցցաները։ Լեոնին է սոված։ Շատ համով է։ Ոնց որ սոված ամեն Ընտիր։ ատիկատ է դառնում։ Հաջորդ ուտեստը հավի կրծքամիս պանրային սոուսով և բանջարեղենով բրինձ։ Հիմա ուտենք, տեսնենք ինչ համ ունի։ Թեքի ֆրիերը, որը որ գյուղական է։ Ստեղ կռիվ ա գնում թե գյուղական, այլ ոչ ֆրի։ Փորձում ենք բանջարեղենային բրինձ։ Շատ լավն է։ Ես սիրում եմ բրինձը, որ al dente է եփված լինում։ Իսկ ինչ է նշանակում al dente։ Կիսաեփ։ Ну, մինչև վերջ տենց լխկած եփած չէ, Չի էլի։ դառը ճաշն է։ Հա։ Հիմա հավի կրծքամիս։ Կարևորը հավի համ չի գալիս, անդուր։ Ես հավանեցի։ Համով, հա։ Նախ ես ուտում կյանք։ Բայց ոնց որ համով է, հա, որ այդքանը կերար։ Ակտիվ ուտում ես։ Նյամ։ Համով է։ Ահա, ապրես։ Ամեն ինչ շատ լավ, ամեն ինչ շատ համով է, բայց որ ֆրիերը խառնել են, գյուղական էին բերել եւ երեխու պաստան խառնել են, ուրիշ սեղան են տարել ու մենք էլի պետքա սպասենք։ Էդ մինուս։ Ներողություն, մեզ լիմոնադ են ուղարկել, բայց շատ-շատ համով էր, իսկապես համով էր։ Բայց խնդրում եմ, մի քիչ ուշադիր եղեք ձեր աշխատանքի մեջ, որ սենց բաներ էլ չլինեն։ Ես այս տեղը շատ-շատ եմ սիրում, ինքը շատ ընտանեկան, հավես vibe ունեցող տեղ է, բայց դե Պատահում է։ մի քիչ ուշադիր եղեք։ Հաշվը կազմեց, այ այսքան, կարծում եմ լավ է։ Մենք կուշտ, մի քիչ ջղայնացած, լավ, արդեն ամեն ինչ լավ է։ Բայց գնում ենք հիմա ճոպանուղի, շոգ է իրականում, բայց զոնտիկով զինված ենք եւ գլխարկներով, հա, այս ստոպ որ գրած է, ատենց մտի։ Մենք գնում ենք նստենք ճոպանուղի։ Գնում ենք կասա, տոմսերը գնենք, արժեքները չեմ հիշում, երեխեքինը ինչքան է, հեսա միասին կպարզենք։ Փաստորեն սխալ կասա ենք մոտենում, պետքա քայլենք վերևի կասայի մոտ գնանք։ Գնացիք։ Էման առավ։ Տուր իմ տոմսերը։ Մի հատ ինձ։ Հա, բայց ճիշտ է։ Ինչքան էր? 3000։ Ահա, 3000, Լեոն 2 տարեկան է, իրան անվճար։ Ջեման ու Նարեկը գնացին։ Հիմա կբացվեն այս դռները ու մենք կգնանք կարմիր գծի մոտ։ Ես, Լեոն, Վարդը իրար հետ ենք նստելու։ Գնացինք։ Արեգ։ Նայ, վախեցած չի ֆռում վերջը, մինչև վերջ։ Ոնց էր։ Իմ հետևորդներին պատմի, Նարեկ։ Շատ լավ էր։ Լավ էր, վախենալու էր թե ոչ։ Չէ։ Ամեն ինչ լավ էր, ահա։ Եկել ենք երեխեքին պաղպաղակ վերցնենք։ Ես ընդակարգի մեջ եմ, լոզերս գնալով նայում եմ։ Կարծիքը Նարեկ ձյաձյա։ Համեղ ա։ Համով ա, Լեո։ Հա։ Դե լավ է։ Դրամ արժեր պաղպաղակները վաֆլիով։ Դե նորմալ է, ստեղ 250-ը, 500-ով ընտիր է։ Մեկը Նարեկս կրակում է դիր։ Չծխմես մատը։ Էսի պիտի ուսիդ կպնի։ Էսի ուսիդ պիտի կպնի։ Արմունկը տեր սեղ։ Молодец։ Ոչինչ։ Բան չէր մնում, ոչինչ, նորից։ Ապրես, երկու հատ։ Ապրես։ Մայր եւ տղա կռվեն անում, ով պետք է կրակի, հիմա Ջեմանա։ Давай, Ջեմա, մոտ չթողես։ Ապրես։ Կյանք ընտրի նվերդ։ Հենդ այնտեղից։ Տեղից հա բերես։ Որից ընտրեմ։ Ինչ ուզում ես։ Պետքարան եք ուզում, կգաք էս սպիտակ շենք, էստեղ է պետքարանները։ Մի ոտիկով ես թռնում։ Հետո գայս էստեղ երկու ոտիկ ես անում։ Հետո էստեղ մի ոտիկ, հետո երկու ոտիկ։ Դու լավ։ Ամենավաղ։ Չգիտեմ խի եմ հոգնած, բայց մենք իջանք, եկել ենք Յասաման, դեսերտ անելու, սուրճ խմելու, այդպես։ Պատվիրել եմ double սև սուրճ, տաք ամերիկանո, մեղրով տորթ ենք պատվիրել, երեք մասի ենք կիսելու, որովհետև շաքար մենք չենք ուտում, այդպես։ Ու սառը ամերիկանո, հեսա երեխեքի պաղպաղակներն ու ձմերուկն էլ կգա։ Տեսքը ախորժելի է, կարծում եմ քաղցր էլ կլինի։ Չի կողմնորոշում երեխեն տորթ ուտի, երկու-երկու հատով ձմերուկ ուտի։ Ներողություն, Լեո, համով ա պաղպաղակը։ Նոր ոնց է իրանում, Լարա։ Երեխեքին բան եմ սովորացնում, ու ինձ հետաքրքիր է, դուք երբևէ դա արել եք, թե ոչ։ Վերցնում ենք ձմերուկը, դնում ենք թուշիկի վրա ու սեղմում ենք։ Ու սոկ ա դառնում ձմերուկը։ Եղա՞վ։ Հավես էր, Լեո։ Ով ա արել սենց բան, գրեք մեկնաբանություններում։ Աշակերտս ա, նայեք, ահա։ Թուշիկի կողքը ծերը տա։ Չի դրել։ Լեո, տա Թուշիկին։ Ուրացրու Թուշիկը, որ տեսնենք, ուր է։ Ահա։ Давай, давай, դե սեղմի։ Ապրես։ Սոկիկ ա։ Դե կուլտուր արևս։ Մենք շատ լավ օր ենք ունեցել, ինչ կարծիք եք, աղջիկներ։ Լավն էր օրը մեր։ Ընտիր, պետք է կրկնել այլ վայրերում։ Այո։ Շատ հավես էր, ես շատ եմ սիրում Ծողկաձորը, չգիտեմ, ամեն ինչ շատ լավ էր։ Եթե այս ֆորմատի հոլովակները ձեզ դուր են գալիս, անպայման մեկնաբանության դաշտում գրեք, խնդրում եմ, ձեր լայքերը, կոմենտները ահավոր մոտիվացնում է ինձ ու ուզում եմ միշտ նոր վայրեր գնամ, նոր ինֆոներով ձեր հետ կիսվեմ։ Հաջորդիվ դուք ինքներդ գրեք, ուր կուզեք, որ մենք գնանք ու ձեզ ծանոթացնենք տեղանքի հետ, ուտելիքների հետ, արժեքների հետ։ Կսպասեմ։